Բարի երեկո, բարի երեկո մեր սիրելի հետևորդներ, Ինստալայվի անդավաճան հետևորդներ եւ Քոաֆի գործնեության անդավաճան հետևորդներ։ Թե ժամարը շոգ է, բայց մեր հետաքրքիր հերթական հետաքրքիր Ինստալայվը ունենք այսօր, արդեն տեսել եք հավանաբար հայտարարությունը, շատ-շատ սիրված միանձնավորության ու հետաքրքիր անձնավորության հետ, երգչուհի Երկահան Սոնարուբենյանի հետ, ովի դեպ շատ պունկտուալ է եւ ես տեսնում որ նա արդեն մեր եթերին հետեւում է։ Ուստի ես չեմ ուզում որ շատ մենախոսեմ ինքս, ուզում եմ միանգամից Սոնայի հետ շարունակենք զրույցը եւ դրա համար փորձենք հիմա Սոնային միանալ։ Ահա, ողջույն, ողջույն, ողջույն Սոնա ջան, լավ եք։ Ողջույն, շատ լավ Դավիթ ջան, դուք ինչպես եք։ Լավ, շնորհակալություն, շատ լավ, շոգ է, բայց լավ ենք։ Շատ շոգ է, բայց դիմանում ենք։ Ինձ համար երբեք ցուրտը վատ չի, ինչքան էլ ցուրտ ուզում է լինել, բայց շոգը շատ վատ է։ Այդ պատճառով ես այս ամռան մի քանի ամիսներին ուղղակի փորձում եմ դիմակայել։ Շնորհակալ եմ շատ ողջույնի խոսքի համար, դուք մի շատ գեղեցիկ բառ ասացիք, ասացիք Սոնան շատ պունկտուալ է, ես այդպիսի շրայլ գովաբանություն չէի լսել, միշտ բոլորը բողոքում եմ, որ Սոնան ուշանում է եւ այսպես այնպես, այնպես որ շատ շնորհակալ եմ Դավիթ ջան, ես քո խոսքերը կփոխանցեմ իմ բոլոր գործընկերներին եւ ընկերներին։ Դե Սոնա ջան, դուք ասացիք քո եւ հենց այս նոտայի վրա ուզում եմ առաջարկել, եթե դեմ չեք, մենք խոսենք դույով իրար հետ եթերի ընթացքում։ Իհարկե։ Ես սիրում եմ մարդկանց հետ դույով եւ անմիջական շփվել։ Իհարկե թույլտվությամբ, եթե դիմացինս եւս դրա այդ դրա նորմալ է, նա եւ իրեն եւս այդպես հարմար է։ Սոնա ջան, այսօր նա շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը ու դարձար մեր եւս մեկ բաց, շատ սիմպատ ու սպասվածությունը, որովհետեւ մեր նախորդ բոլոր ինստալայվերում են իսկապես հավաստ են մեր հետևորդները, ովքեր նայում են, որ մեկը մյուսից հետաքրքիր, տաղանդավոր մարդիկ են եղել, որոնց իսկապես լսել են նրանց այդ ոդելը, շփվել է մեծագույն հաջույք է, ու ես վստահ եմ շատերի համար էլ ուսանելի է իրականում, ինչ որ մի փոքրիկ բան յուրաքանչյուրից կարելի է քաղել միշտ, ու դա մեր նպատակն է իրականում, այնպես որ շնորհակալություն քո ժամանակից մեզ տրամադրելու համար։ Ես եմ շնորհակալ, որ այսօր ձեր հյուրն եմ, քո հյուրն եմ Դավիթ ջան։ Սիրով։ Սոնա ջան, իրոք նախքան տենց բուն զրույցին անցնելը մի հաճելի զուգադիպություն, ուրեմն ասեմ, նաև հետևորդներին, այսօր հուլիսի 22-ն է, իսկ 6 տարի առաջ, 14 թվականի հուլիսի 22-ը, Սոնան ներկայացնում էր Հայաստան նոր ալիք մուտքը։ Վաո։ Իհարկե, մտքային առաջին օրը հուլիսի 23-ին էր իհարկե, դա 22-ին բացվում էր, բայց այն առաջին օրը հուլիսի 23-ին էր, ես Սոնան հանդես էր գալիս մի սիրուն երգով, Miley Cyrus-ի Wrecking Ball-ով։ Wrecking Ball երգով, ճիշտ է, ինձ ամբողջովին գցեցիք հիշողությունների գիրկը, նոստալգիկ տրամադրություն ստեղծվեց։ Սոնան հատնելու իմ դրան, հավատացեք, դեռ լիքը լավ բաներ են հիշելու։ Բայց հիմա մի փոքր տարածված հարց եմ տալու, իրականում տարածված է, բայց իսկապես ինձ հետ աչքիր է, հենց այնպես չեմ հարցնում հարցնելու համար, ո՞նց եք ադապտացվել, դեռ ադապտացվում մեր այսպես մեզից անբաժան կորոնավիրուսի հետ զուգահեռ գոյակցելու, ապրելու իրականության փաստի հետ։ Ես ատարոյնակ է, չէ՞, ասենք օրինակ նախքան այդ իրավիճակը մենք բոլորս տնից դուրս գալիս ունենք որոշակի իրերի փաթեթ, որը մեզ հետ վերցնում ենք, բանալի դրամապանակ, հեռախոս։ Հիմա այդ անբաժան փաթեթին մեկն էլ է ավելացել՝ դիմակ։ Այո։ Ո՞նց է դու։ Քանի որ մենք չենք ընտրել այս իրավիճակը եւ պետք է ուզած չուզած հարմարվենք, այդ պատճառով հարմարվում ենք, ինձ համար շատ դժվար էր առաջին ամիսներին երկել եմ, բայց տանը ինձ համար հանդիսատեսի համար չերկելու հանգամանքներ շատ ծանր, որովհետեւ ու մինչ հիմա քանի ամիս ավելանում է, այդքան ամիս ինձ մոտ ներսումս հարմոնիա կարծես չկա, որովհետեւ ես ինչ հիշում եմ ինձ գիտակցական տարիքից ես երկել եմ եւ դա իմ կյանքի խոսելու շնչելու պես մի բան է, այսինքն ես իմ կյանքը չեմ պատկերացնում առանց երկելու եւ
Դա էր ամենածանրը, բայց լայվերի միջոցով, օնլայն համերգների միջոցով փորձում էի այդ զգացողությունը մի քիչ կոտրել իմ մեջ, ինչ որ չափով ստացվում էր, ինչ որ չափով իհարկե չի ստացվում, որովհետև ռեալ մարդկային շփումը դու ոչինչով եւ երբեք չես կարող փոխարինել այս վիրտուալ շփմամբ։ Եվ այդպես ստիպված դիմանում ենք, հուսամ, որ առաջին օրերից էլ հույս եմ ունեցել ու հիմա էլ շատ մեծ հույս ունեմ, որ այս ամենը վերջանալու է շատ շուտով եւ մենք բոլորս վերադառնալու ենք մեր բնականոն կյանքին, ինչը որ շատ էինք սիրում, որովհետեւ այն խիտ գրաֆիկով, որով ես աշխատում էի վերջին 3 տարին մասնավորապես, դրանից հետո այս դատարկությունը շատ ծանր է, շատ ծանր է, հոգեբանական մեծ ճնշում եմ, բայց բոլորիս մոտ է այդպես, ես մենակ չեմ եւ ստիպված պետք է դիմանանք, պետք է դիմանանք։ Երևի էս իրավիճակը նաեւ օգնում է, որ եւս մեկ առիթը, որ գնահատենք ըստ արժանի։ Իհարկե, դա միանշանակ, դա միանշանակ, որովհետեւ հենց առաջին օրերից, երբ դու շատ ես հոգնում, շրջագայություններ շատ էին լինում, թռիչքներ, վերադարձ, եղել են օրեր, որ ուղղակի չենք քնել, չեմ կարողացել ուղղակի քնել, եւ այս համերգից են համերգը, հետո թռիչք, հետո թռիչքից հետո գիշերը նկարահանում ցրտին, եւ երբեմն հոգնում ես, բայց այդ հոգնածության մեջ այնքան հաճելի բան կա, որ մկանները ուղղակի չես զգում, բայց այդ շատ հաճելի հոգնածություն է, բայց երբեմն ասում ես, դե լավ, գոնե մի շաբաթ պարկ, ես մտածել եմ դրա համար եմ ասում, մի շաբաթ պարկ էի եւ ոչ մի բան չանեի, հանգստանայի, կարանտինը երբ սկսվեց, զանգեցի Գարիկին ու ասացի, Գարիկ, հիշում ես, որ ասում էի, ուզում եմ հանգստանալ, հոգնել եմ, էլ օրգանիզմս չի դիմանում, ասեցա, ասացի, խնդրում եմ, խոսքերս հետ եմ վերցնում, ուզում եմ նորից նույնը լինի, նորից մենք շրջագայենք, օրերով չքնենք, եւ այդ ամեն ինչը իհարկե շատ հետաքրքիր է։ Այո, շատ լավ քեզ հասկանում եմ, Սոնա։ Սոնա, ինչպես, ինչից սկսվեց երաժշտական ուղին, երբ ես հարցի քեզ միլիոն անգամ տվել եմ, միլիոն 1-երորդ անգամը ես եմ տալիս, դու եթե չեմ սխալվում, ինչքանով որ ես քրքրել եմ քո կենսագրությունը համացանցում 5 տարեկանից առաջին անգամ կրոն մուսիկի շրջանակներում դեմ ես բացացի եւ այժմակ արդեն սովորում եմ երկի պետական թատրոնում վոկալի պաշտոն։ Բայց ինչպես է, ինձ հետաքրքիր է, դա ընտանիքում որոշված էր արդեն իսկ սկզբանե չի քննարկվել, թե այդպես որոշում հատուկ չի եղել, ուղղակի այդպես է եղել, ո՞նց սկսվեց, որ հայտնվեց իր այդուղում։ Ընտանիքում որոշված ոչինչ չի եղել, լինում են, չէ՞, որ արդեն երեխան չծնված մայրիկը երազում է, որ իր երեխան պետք է երգչուհի դառնա, պետք է պարուհի դառնա, բայց մեզ մոտ այդպես չի եղել, ուղղակի շատ եմ պատմել այս մասին, ինչպես ասեցիք, այս հարցը շատ է տրվել ու ես շատ եմ պատմել, բայց չեմ ձանձրանա ու եւս մեկ անգամ այս իմ շատ սիրելի պատմությունը կպատմեմ։ Երբ նոր եմ ծնվել, արդեն ծննդատանը սկսել եմ բարձր ձայնով բղավել, մայրիկս պատմում է, որ նախ 93 թվականին եմ ծնվել, դեկտեմբերի 14-ին, սարսափելի տարի, Հայաստանի համար սարսափելի ցուրտ նաև, եւ դեկտեմբեր ամիսը ցուրտ, մայրիկս պատմում է, որ մոտեցել է այդ ապակուց այն կողմ գտնվող նորածիններին եւ բժիշկներին ասել է, որ իմ երեխան է լաց լինում, իմ աղջիկն է լաց լինում։ Ասել են, դուք ո՞նց կարող եք իմանալ ով է լաց լինում այսքան նորածինների մեջ, ասել է, խնդրում եմ մտնեմ, ես գիտեմ, որ իմ աղջիկն է լացում, եւ մտնում է եւ տեսնում է, որ իրոք ես էի այդ բղավող երեխան, եւ ասում են, որ այդ օրվանից սկսել եմ ձայնավարժություններ անել եւ ձայնս բացել, եւ երբ որ տուն են բերել, էլի շատ բարձր, մի ամբողջ առաջին 40 օրը բարձր բղավել եմ, եւ պապիկս այդպես ասել է, բանը, երեխան ձայնն է մշակում, չգիտեմ նախախնամություն էր ինչ էր, բայց այդպես ստացվեց, եւ սկզբում մանկապարտ ունենք ձայնագրություններ, երբ որ
Dinu menk unaym enk yes mi tarekan em kam 1 u kes 2 tarekan em. Mayrikis nkarume u asme Sona jan de bartsatsi bem bem tan hyurasenyaki kentronakan hatsats e asme Sona jan bartsatsi bem u yerki yev bartsyanum em bem u yerkum em poker tarikits em yerkel heto Մանկապարտեզի բոլոր հանդեսներին եմ երգել, հետո դպրոցի բոլոր միջոցառումներին եմ երգել, հետո 5 տարեկան էի, երբ ծնողներս հասկանալով, որ ես ամեն օր անդադար առավոտից երեկո երգում եմ, տեսնում են գովազդը հեռուստացույցով, որ երգի պետական թատրոնը ունի ընդունելություն եւ ստուդիա է բացել, եւ որոշում են ինձ տանել ընդունել ստուդիա. Բայց մի փոքրիկ հանգամանք հաշվի չեն առնում, որ ընդունելությունը 7 տարեկանից է, իսկ ես 5 տարեկան եմ։ Տանում են Երկի պետական թատրոնի ստուդիա ընդունելության եւ իմանում են, որ 7 տարեկանից է հուսահատվում են իհարկե մայրիկս միջանցքում պատահաբար Վարդուհի Վարդանյանին է տեսնում, ասում է Վարդուհի ջան, խնդրում եմ աղջիկաս կլսեք, 7 տարեկանից է ընդունելությունը, բայց ինքը 5 տարեկան է եւ ուզում ենք, որ շատ ենք ուզում, որ ընդունվի։ Վարդուհին ասում է, օքեյ, կլսեմ, լսում եմ միջանցքում, երգում եմ Կիլիկիա երգը։ Եվ անունս գրում է 7 տարեկանների ցուցակում, ու ես այդպես ընդունվում եմ Երկի պետական թատրոն, եւ այդտեղից սկսվում է ամեն ինչ։ Հիանալի է, ինչ լավ է, որ այդտեղից սկսվել է այն ամեն ինչ, սկսվել է եւ հիմա ընթացքի մեջ ու ես ունեմ երկար ընթացքի ունենալու։ Ծնա ջան, դու մրցույթների մասնակցելու բավականին փորձ ունես, ուզում եմ մի հարց տալ։ Հաճախ է լինում այդ դիսկուրսը քննարկումը արտիստների երկիշների շրջանում, անկան ոչ արտիստների շրջանում, արտիստների մասին, արժեր ես մրցույթին մասնակցել, չարժեր ես մրցույթին մասնակցել, դու բավական մրցույթների մասնակցել ես, նույն կռունկը դեր երեխա ժամանակ, նույն հայ սուպերստարը, եթե չեմ սխալվում, չէ՞, 5-րդ եթերաշրջաններ եւ հաղթողներ այդ եթերաշրջաններ, այո, 5-րդ եթերաշրջաններ, կամ նույն նորալիքը, ասենք փորձ ունես, հիմա փորձարու մարդուց նաեւ փորձենք հասկանալ, հա, արդյոք պետք են մրցույթները այդ երկչին կոնկրետ, պետք չէ, ինչ են տալիս, ու ամենակարևորը իսկ ինչ են վերցնում երկչին, դա ամեն ինչ երկ կողմանի է, չէ՞, տալիս են ու վերցնում են, նաեւ ենթադրում եմ, իհարկե երկչից վերցնում են ժամանակ, վերցնում են մի քիչ նյարդեր, բայց դրա փոխարեն տալիս են շատ մեծ փորձ, ինչը որ շատ կարևոր է, որովհետև դու արդեն կարողանում ես դիմակայել ամեն ինչի, չգիտեմ, երբ մասնակցեցի հայ սուպերստարին, դա առաջին մրցույթն էր, չհաշվեմ, որ կռունկը շատ փոքր էի, 9 տարեկան, չէ, ավելի փոքր էի, 7 տարեկան էի կարծեմ, հա, նորալիքը, չէ, սուպերստարը, նորալիքը երկրորդն էր, սուպերստարին մասնակցելուց իհարկե չէի պատկերացնում մրցակցությունը ինչ է եւ ինչպես է լինելու, ես ուղղակի սիրում եի երգել եւ ուզում եի երգել եւ այդ պատճառով հայտը լրացրեցի ու բայց ծնողներիս հորդորով, որովհետեւ երկար ժամանակ չէի ուզում, բայց ընկերներս, ծնողներս այնքան ասացին, որ պետք է մասնակցես, պետք է մասնակցես, որովհետև միշտ բոլոր եթերաշրջաններին հետևել ենք։ Եվ այդպես մասնակցեցի ու հենց այդտեղ ներսում հասկացա մրցակցությունն ինչ է, ինչպես քեզ պետք է պահես մրցույթի շրջանակներում, ու շատ կոփվեցի, որովհետև այնտեղ բացի երկել այնտեղ ունենք նաև օրագրեր, որոնք ամեն շաբաթ ցույց էին տալիս մասնակիցների ներքին խոհանոցը, ինչպես են իրենք իրենց դրսևորում այդ ամեն ինչի մեջ, որտեղ մրցակցությունը շատ բարդ բան է, երբեմն հնարավոր է դու քեզ կորցնես, ինչը շատ բնական է, փորձելով հաղթել, որովհետև այդ պահին, այդ ժամանակային ինտերվալում քեզ թվում է, որ դա է եւ վերջ, կամ կհաղթես, կամ չգիտեմ, շատ վատ կլինի եւ այլն, բայց ժամանակը ցույց է տալիս, որ մրցույթը կարող է, մրցույթը վերջ երբեք չի կարող լինել, շատ լավ մի բանի սկիզբ կարող է լինել։ Եվ այդպես սուպերստարը միանշանակ այնպեսի դու փորձառություն ես ձեռք բերելու, որը որ ոչ մի համերգից
չէիր կարող, հուզմունքդ քեզ բեմում կառավարելը, դա շատ կարևոր է, ու յուրախությունից սուպերստարը հաղթեցի, ես շատ ուրախ էի, եւ սուպերստարից հետո հաղթանակի օրը հենց հասկացա, որ յուրաքանչյուր մարդու պետք է այդպիսի մի հաղթանակի բերկրանք զգալ, որովհետեւ դա, չգիտեմ, շատ հետաքրքիր ու շատ կարծես մեջը հրավառություն լինի, ու այդ զգացումի ծարավով էլ շարունակվեցին մյուս մրցույթների հայտագրումները։ Սոնա ջան, մի շատ շատ հետաքրքիր նյուանս քո խոսքում որսացի, որ հաղթանակի բերկրանքը սկալը կարևոր է յուրաքանչյուր մարդու համար, իսկապես հիշում եմ ավորսեմ այդ կարծիքը, և մենք էլ բախվում ենք այդ մոտեցումը, ինչին միտված մին օրինակ մեր սմարտ կենտրոնում որ լորում արդում է գտնվում, մենք այնտեղ մրցույթներ չենք կազմակերպում առասարակ, բայց հաղթանակը միայն մրցույթներում չի, և դու երեխային, պատանուն, երիտասարդի տալիս ես հնարավորություն, որ ինքը բացահայտի իր մեջ մի ունակություն, որը գուցե երբեք չբացահայտվեր, եթե այդ հնարավորությունը չտրվեր, և ինքն էլ զարմանում ու ապշում է, որ ոնց ես փաստորեն ես ինչ ունակություն ունեմ, ինձ մոտ դա լավ է ստացվում, դա ինձ դուր է գալիս, այդտեղ էլի ինքը ապրում է հաղթանակի բերկրանք, մենք դրա մետաբույն հաճույք ենք ստանում, որ մենք տեսնում ենք, որ այդ երեխան կամ այդ պատանների երիտասարդ ունեցավ այդ բերկրանքը, բայց ոչ միայն այդ կերպ, նաև գիտեք, երբ որ այս նախահամաճարակային իրավիճակներ, երբ մենք ամսական մեկ, հետո երկու անգամ դարձրեցինք, ունենում ենք սմարթամեջ, այսպես հորինված բառ ունենք, սմարթամեջ, գյուղամեջ, մարթամեջ, սմարթամեջ, այո, սմարթ կամ անգլերով սմարթ կոնեկտ ենք ասում, այդպիսի շարք ունենք ճշտաբեր, որտեղ էլ տարբեր ոլորտների հաջողակ մարդիկ են գալիս հանդիպելու մեր գյուղական համայնքների երեխաներ, և իրենց փորձով տեսնելու շատ հայտնի կամ ոչ հայտնի, բայց պրոֆեսիոնալ էլի հաղթանակի բերկրանք են ապրում, որ հայտնի մարդիկ, որոնց գուցե հնարավոր է տեսնել Երևանում, կամ երևանցիները, երևանապետները գուցե հանգիստ տաղան ինչ-որ ճանը տեսնել, բայց ոչ գյուղում, եկել է հենց գյուղ իրենց հանդիպելու, ոչ թե իրենք են ավտոբուս նստել եկել Երևան, որ այդ մարդու միածկարվից տեսնեն, ոչ միայն իրենց հանդիպելու, նույն դահլիճում իրենց հետ խոսելու, նույնիսկ մաստեր կլաս տալու, իրենց չորման սովորեցնելու, դա յուրահատուկ հաղթանակի բերկրանք է։ Ես ստավակի դա շեղվեցի, մի քիչ հիշեցի, որովհետև այդ խոսքը ինձ տարավ դրա, որ այո, ինչքան կարևոր է մարդուն տալ այդ հաղթանակը զգալու հաճույք։ Ու հավատացեք այդ երեխաները, ու գիտեմ, որ հիմա մենք իրենք մեզ նայում են, հետևում են, ողջունում եմ ձեզ, իրենք ամբողջ կյանքի ընթացքում հիշելու են այդ բոլոր հանդիպումները, ու հաստատ բանալի տողեր կամ բանալի բառեր, խոսքեր վերցնելու են իրենց կյանքի համար անպայման, որպեսզի բացեն դրանով կյանքի որոշակի դռներ։ Այո, Սոնա, 2017 թվականից ի վեր, եթե սխալ եմ ուղիրինց, կարծեմ 2018-ից մենք վայելում ենք Գարիկ Սոնա հիանալի երաժշտական նախագիծը։ 3 տարի, 2017-ից։ Հա, 17-ից։ Ինչ էիք դուք։ Իսկապես ես անձամբ, հենց անձամբ իմ անձնականից վայելում եմ այդ երաժշտական նախագիծը, ես այնքան լավ եմ։ Իսկապես գիտեք ինչի համար եմ ուրախ, անկախ նրանից, ես չնայած սիրով եմ լսում այդ երգը, բայց անկախ նրանից դու կլսես այդ երգը, թե ոչ, ինձ համար գոնե ես մի բան նկատել եմ, այն որ ակումբներում Երևանում կամ առասպես Հայաստանում ոչներում լսում ես ակումբային կյանքում նաև արդեն հայկական երաժշտությունն է մեր հայկականներ, դա ինձ հպարտության տեղի կարծես, այո, ինչու պիտի մեր երկերը չնչեն ապրում, դուք թե Արամ Մեմպետրին որակյալ էսպես երկիշներով ի դա չանում, ոչ ոքի չնեղացնեմ, միգուցե որ ինչ հիշեմ, այդ որակյալ ճաշակով մարդի երկիշները լցրել են նաև ակումբները իրենց լավ երաժշտությամբ, ինչի համար էլի շնորհակալություն, որտեղ մենք բայելում ենք դրա, բայց ոչ միայն, ես եմ շնորհակալ ձեր կարծիքի համար, 3 տարի առաջ էր, երբ Գարիկն առաջարկեց այսպիսի մի նախագիծ սկսենք, սկզբում տարբեր էին երգերը, որոշակի ժանրի երգեր էինք վերցնում, փոխում, ինչը Գարիկը մինչ իմ ու իր դուետը սկսել էր Արամ Մեմպետրիի հետ, այդ երգերն էին երգում, և որոշակի երգեր պահպանվել են նաև մեր երգացանկում, իսկ հետո նախագիծը թեքվեց դեպի, սկզբում էլ ունեինք ժողովրդական երգեր, բայց հիմա կենտրոնացավ ժողովրդական երգերի շուրջ, որովհետև ես միշտ սիրել եմ երգել, և Գարիկն էլ
այնպիսի գործիքավորումներ է անում, որ հասկացանք, որ այս երկերը մենք սիրում ենք, պետք է պահպանվեն, պետք է նոր թարմ հնչողություն ստանան, եւ արեցինք այդ նախագիծը, ու շատ ուրախ ենք, որ այսօր ձեր կարծիքն եմ լսում, ես էլ Գարիկն էլ, որ նմանատիպ կարծիքներ ենք լսում, ու այդ ամեն ինչից հետևություն անելով հասկանում ենք, որ իզուր չենք աշխատել այս 3 տարիներին, հուսանք, որ կշարունակենք մեր աշխատանքը։ Ես հենց նոր Գարիկի ստուդիայից եմ եկել տուն, մենք 2 նոր երգ ձայնագրեցինք, և փորձում ենք արդեն երգերը ձայնագրել, քանի որ հիմա ունենք ձայնագրություններ, YouTube-ից են վերցնում, թեկուզ ձեր նշած խնջույքների ժամանակ ակումբներում բոլոր մեր լայվ կատարումներից են վերցված, եթե DJ-ները վերցնում օգտագործում են բոլոր լայվերից, որովհետև քանի որ շատ-շատ ենք ունեցել լայվ համերգներ, ժամանակ էլ չի եղել ձայնագրելու, բայց հիմա, քանի որ բավականին մեծ ազատ ժամանակ ունենք, բավականին շատ ազատ ժամանակ ունենք, որոշեցինք ձայնագրել բոլոր երգերը եւ նաեւ շուտով ինչու՞ չէ CD պատրաստել։ Ու արդեն DJ-ները եւ բոլորը կկարողանան որակյալ տարբերակով վերցնել այդ երգերը։ Շատ լավ։ Ես իրական տեսա սթորիներում, որ դու այո ձայնագրման ստուդիայում ես եւ մտածում եմ, իստոնան կհասցնի շանութին եթերի, բայց ես այսօր 6-ին պետք է լինեի ստուդիայում, ես 5-ից 6 եմ եղել ստուդիայում։ Ես ամեն ինչ գծել էի, որովհետեւ երբ մենք խոսում էինք դու կասիք ուղիղ 8-ին, դա ինձ ստապեցրեց։ Ո՞նց է լինում, դու ո՞նց ես որոշում ինչ ես երկրում, բացառապես քո սիրած երկրեն և քո ճաշակով, թե քո ճաշակ գումարած նաև որոշակի գուցե կոմպրոմիսներն են հաշվի առնելով այն, թե ի վերջո քո լսարանը, ես չեմ ասում ամբողջ հանրությունը, բայց քո լսարանը ինչ կցանկանար լսել արդեն իսկ այդ որոշակերեն ճանաչելով։ Գարիկի հետ, թե միայնակ։ Եվ Գարիկի հետ միասին որոշում ենք երգերը, Գարիկը գործիքավորումն անում է։ Հիմնականում, ինչպես ասեցի, արդեն ժողովրդի հետ համաձայնագրել է որևէ երգի շուրջ, եթե ինչ-որ տարաձայնություն։ Շատ հեշտ ենք մենք իրար հետ աշխատում, շատ հեշտ։ Տարաձայնություններ հնարավոր է լինեն, երբ Գարիկին ես հարցը տակ, ինքը բնականաբար կպատասխանի, որ մեր դուետի միակ տարաձայնությունը դա իմ ուշանալն է եւ այլն, բայց դա կես կատակ, կես լուրջ։ Իսկ լուրջ տարաձայնություններ չեն լինում, որովհետեւ մենք երկուսս էլ նույն կերպ ենք մտածում այս ամեն ինչի, այսինքն մեր պրոյեկտի շրջանակներում նույն կերպ ենք մտածում, եւ հնարավոր է Գարիկն ասի այստեղ այսպես անենք, ես ասեմ կլինի այստեղ, այդ արդեն ստեղծագործական կոնֆլիկտ չեմ կարող ասել, որովհետեւ կոնֆլիկտներ չենք ունենում, շատ հեշտ է մեզ միասին աշխատելը։ Իսկ երբ միայնակ եմ ես եմ ստեղծագործում իմ երգերը, չեմ նայում, իհարկե պետք է որոշակի օրեն նայել, թե հանդիսատեսը ինչ է պահանջում, բայց ես ամեն դեպքում կարծում եմ, որ առաջարկն է ծնում պահանջարկ, այսինքն եթե քո ստեղծած երաժշտությունը քո հոգուց է դուրս եկել, եթե քո ստեղծած երաժշտությունը ազնիվ է, ապա դա հանդիսատեսը կվերցնի այնպես, ինչպես որ դու տվել ես։ Իսկ երբ մի քիչ սարկած ա, մի քիչ փորձում ես այս լսարանին դուր գալ, այն լսարանին դուր գալ, եւ այսպես, չգիտեմ, կենտրոնում ինչ-որ տեղավորվել, այդ ամեն ինչը հանդիսատեսը շատ-շատ լավ զգում ա։ Կարևորը, որ դու անես այն ինչ որ քո հոգին ա թելադրում, որ կեղծ չընկալվի։ Համաձայն եմ, այո։ Դոնա, մի փոքր ուզեմ կրթությունից նաև խոսենք, այդ շատ կարևոր ուղղություն է մեզ համար քո ախում, որովհետև կրթությունը մեր
ովքեր որ չգիտեն, նաև կուզեմ այս հարթակը պետք է ներկայացնեմ, կրթությունը մեր 4 հիմնական ուղություններից են, որոնցով մենք աշխատում ենք բացառապես յուղական համայնքներում, մեր հայաստանական յուղական համայնքներում, ոչ բոլորին իհարկե, ինչեւ որ մենք աշխատել ենք 64 համայնքներում, առողջապահության տեսական զարգացման երեխայի ընտանիքի տարածքների հետ, մեկտեղ կա կրթությունը մի մեծ, այսպես ուղղություն, որը մենք անում ենք, թե Արմավիրի եւ Արագատի մարզի մեր 10 համայնքներում, հենց յուղում ամենակրոցական ծրագրի միջոցով, որտեղ ոչ ֆորմատության չեմ ասում, թե լորու այդ մեր մեծ միանալի smart կենտրոնում 27 լորու 27 համայնքներից ուսանողների համար smart քաղաքացիական կրթական, այո։ Եվ այնտեղ ուզեմ այստեղ ուզեմ հարցս այս շեշտադրում ուղղալ, արդյոք գտնում ես, որ իսկապես անհրաժեշտ է անհատին անձին համակողմանի կրթություն, նկատի ունեմ տարբեր ուղություններով, թե իմացական, օրինակ ճանաչողական իմացական դիսցիպլինների ուղղությամբ, լեզուներ, ֆինանսներ եւ այլն, թե հուզական, օրինակ արվեստներ, երաժշտություն, նկարչություն, թվային նկարչություն, ինչու ոչ, եւ գործառնական ավել, հա, մեխանիկա, ագրոտեխնոլոգիա, ինչու մենք ունենք, օրինակ։ Այդպես երեք տարբեր ուղղություններ ունենք այս կան, բայց հետաքրքիր է հարց, եթե մտածենք, արդյոք անհատին հարկավոր է համակողմանի տարբերությունը փորձություն, թե լավ է կենտրոնանալ մի նեղ քո անձնական կարծիքը, մի նեղ այսպես ուղղության վրա, մարդը դրա վրա կենտրոնացած դնաուղակ։ Ինչ ես կարծում։ Ես կարծում եմ, որ աշխարհայացքի ձևավորման գործում պետք է ամեն ինչ ուսումնասիրես։ Ու երեխան ամեն ինչ ուսումնասիրի, որովհետև ինչպես ասում են, սպունգի պես ամեն ինչ կլանում են այդ տարիքում երեխաները, ու շատ հեշտ են սովորում ամեն ինչ։ Լեզուներ էլ պետք է սովորի, արվեստել, արհեստել, ու ինչ հասցնի պետք է սովորի, որովհետև դրանք ամբողջ կյանքի ընթացքում իրան ուղղորդելու են։ Իզուր չէր, որ սովետական միության տարիներին այսպես պրեստիժ էր, բոլոր աղջիկները եւ ինչու ոչ նաեւ տղաները գնում էին դաշնամուրի, որովհետեւ այստեղ բացի արվեստի, բացի այն, որ արվեստը լրիվ ուրիշ աշխարհայացք է տալիս եւ այդ չորությունը կոտրում է մարդու մեջ, դու կարողանում ես գեղեցիկը գնահատել ամբողջովին, բացի այդ նաև այսպիսի մի բան կա. Դաշնամուր նվագելիս շարժվում են քո ձախ ու աջ ձեռքերը եւ նվագում են տարբեր տարբեր բաներ, դա օգնում է ուղեղի երկու կիսագնդերին առանձին աշխատել, ինչը շատ լավ զարգացնում է երեխայի մտավոր ունակությունները, եւ ես ամեն դեպքում կարծում եմ, որ ցանկացած երեխա, եթե սպորտի է գնում, թող սպորտի գնա, թող ինչ որ մի երաժշտական գործիք տիրապետի, դա եւ գեղեցիկ է, եւ կյանքում անպայման պետք է գալու, եւ երկիչներին մասնավորապես ուզում եմ խորհուրդ տալ եւ ասել, որ անպայման ինչ որ մի երաժշտական գործիք տիրապետեն, որովհետև դա հետագայում իրեն շատ-շատ է օգնելու։ Ես իմ սեփական փորձով եմ դա զգացել։ Ես սովորել եմ Չայկովսկու անվան դպրոցը, Դաշնամուրային բաժին, հետո Երևանի պետական կոնսերվատորիան, ջազ դաշնամուրային բաժին, վոկալ բաժին չեմ սովորել, միայն կոնսերվատորիայի մագիստրատուրան, բայց իմ կարծիքով վոկալը երգելը դա ներսից ինչ որ զգացողություն է, դու կարող ես ձայնավարժություն անել, քանի որ ձայնալարն էլ դա մկան է, պետք է իրեն անընդհատ վարժեցնել, պետք է մարզել, բայց չեմ կարծում, որ երգել պետք է սովորել։ Չնայած հիմա շատերը համակարծիք չեն լինի ինձ հետ, բայց կարող է ես լրիվ ուրիշ կերպ զգամ նույն մեղեդին, նույն երգը, շատ ինդիվիդուալ է, դա այն նկատի ունեմ, պետք չէ քո զգացածը պարտադրես դիմացինին։ Իսկ այստեղ դաշնամուրը որպես առաջին մասնագիտություն ինձ շատ օգնեց, որպես հիմքային, հիմնական մասնագիտություն, որպես երգչուհի, լինելով երգչուհի։ Այո, ես իրենց կանում շատ լավ հասկանում, ինչ նկատնես, երբ ասում ես, որ երգել չեն սովորում, այսինքն, բայց այն ինչ որ նշեցի, երևի նաև ես հասկացա գոնե այդպես, որ երգել չես սովորում, բայց գոնե գիրք երգի չես լինում, իհարկե,
տողորելով, չէ՞, նույն գործիքին տիրապետելով, կամ թեկուզ գործիքի առաջացման անգամ պատմություն իմանալով կամ որոշակի էտապներ պատմության արվեստի իմանալով, դա քեզ կիրթ երկի չէ դարձում եւ յուրաքանչյուր ոլորտում այդպես իրականում, ամեն ոլորտում դու կարող ես բնատուն ունենալ հմտություններ, ինչ որ տաղանդ կիրառել, բայց մի բան է դա ուղղակի ունենալ, մի բան է ունենալ դա եւ գումարած դրան նաեւ կրթվածության որոշակի մակարդակ ու ավելի քիչ այն ամեն ինչ բան։ Տարբեր զգացողություններ են։ Ես Չայկովսկու դպրոցի երբ ընդունվեցի 7-րդ դասարան էի եւ հանրակրթական եւ երաժշտական բաժինները տեղափոխեցին ինձ ծնողներս այնտեղ։ Եվ առաջին օրերին բնականաբար դեռահաս ես իմ ընկերներից կտրվել էի նախկին դպրոցից եւ շատ ծանր էի տանում այդ հանգամանքը, նոր միջավայր, նոր ընկերներ, նոր դասարան եւ առաջին օրը եկա ու ասեցի, չեմ ուզում, ես իմ դպրոցն եմ ուզում, ես իմ դպրոցն եմ կարոտել։ Մի օր էլ գնացի դպրոց ու եկա ծնողների շնորհակալություն հայտնեցի, որովհետեւ այդ դպրոցում տիրում էր օթում երաժշտություն կար, ինչը որ շատ կարևոր է, այսինքն արվեստի դպրոց էր ու ինչպես քիչ առաջ ասեցի, արվեստը օգնում է շատ ավելի վառ տեսնել գույները եւ գնահատել գեղեցիկը։ Ես իմ աչքերը կարծես բացվեցին, ես հասկացա ու սկսեցի ուսումնասիրել դասական երաժշտությունը տարբեր կոմպոզիտորների, քանի որ մենք առարկաներ էինք անցնում, նաեւ ինձ շատ հետաքրքիր էր եւ ինչը հետո շարունակեցի նաև կոնսերվատորիայում։ Ինչպես ասեցի, գործիքի պատմություն մենք նաև անցնում ենք գործիքագիտություն առարկան։ Դու մին գործիքի վրա ես նվագում, բայց չիմանաս այդ գործիքը, ինչից է ստեղծված, երբ է ստեղծվել, եւ նմանատիպ շատ-շատ առարկան էր անցնում ենք ֆոլկլոր առարկան, հայկական ժողովրդական երաժշտության կոմիտասի ստեղծագործություններն էինք անցնում եւ երկելով պետք է հանձնեինք դասախոսին մի քանի ամսում 60 թե 70 երգ երկելով հանձնել ենք եւ այդ երգերը ես երբեք չեմ կարող մոռանալ, դա հիշողությանս մեջ դաջվել է ու մի շարք այլ հմտություններ ու երաժշտին պետական որոշակի բաներ։ Շատ հետաքրքիր է, իսկ լույսից ես էլի հանգեցի իմ մտքիս ոնա, որ ինչքան կարևոր է, բացի այն ինչ որ դու սովորում ես, որ դու կարող ես սիրել, իսկապես որ նպատակամոված գնաս դրան, որ դու ուզում ես սովորել, բայց մյուս կողմից կարևորը միջավայրը, որտեւ այն կարող է կամ քեզ կոտրել եւ հետ կաննես դեռ քո ուզածից, կամ հակառակը գրավել, կլանել լավի մասով բառը եւ դու ավելի ինքդ դրա մեջ եւ էլի դա կարևորելով նին օրինակ ես ուզեմ այդ փաստը նշել, որ ուստուցիչ է, բայց ուստուցիչ ես միայն բարի ուղի մասով չհասկանամ, ավելի լայն իր բառը հասկանամ, ինչքան կարևոր է անհատի պրոֆեսիոնալ կայացման համար երեխայի պատանի կարևոր չի տարիքը, եւ մյուս մարդ կենտրոնում մենք այդ մոտեցումը եւս կուրտադրում ենք, շատ կարևոր ենք, դա շատ կարևոր է, ֆունդը աշխատում, այսինքն բացի ծրագրավարից ուստուցիչին մենք ծրագրավար ենք անվանում, բայց ելի ասում գլոբալ դա ուստուցիչն է լայն իմաստով, աշխատում է խորհրդական, քրթական վերուցաբան, հոգեբան, սոցիալական աշխատող, որ մի անհատի հետ մի քանի մասնագետ է աշխատում տարբեր ուղղություններով, այսինքն եթե երիտասարդը երեխան պատանին գալիս է դողում է, բայց նկատում է օրինակ ծրագրավարը, որ մի բան էս երեխային կողքից խանգարում է, կապ չունեցող այդ դասինյութի հետ, մի բան, մի անգամից ստգնում է աշխատանքը, ֆերուցաբան, խորհրդատու, սոցիալական աշխատող, հոգեբան, ի՞նչ խնդիր կա, կամ միայն այդ իմաստով չէ, կա ինչ որ մի հատ էս երեխային մոտ լավ առումարտաստուգից պետք է զարգացնել եւ ծնունդի հիմա գալով էլի քեզ, ես գիտեմ, որ քո ուսուցիչներից էլ եղել է եւ առաջին ինչպես հասկացա Վարդի Վարդանյանը ցահոքի։ Եթե դեմ չես, ինչքան է որ սա շատ դելիկատ թեմա է, մի փոքր նաեւ նրանից խոսեք, ինչ է նա քեզ տվել, արդյոք տենց թեվավորում քո սպարտայություն կա, որ սենց դաշված է մեջ այդ բախտից մնացած, որ դու դա միշտ հիշելու ես ու դա քեզ դա միշտ օգնելու է։ Նախ բացի այն, որ ինքը եղավ իմ առաջին ուսուցիչը, նաև ինքը իմ ամենասիրելի երգչուհին էր, իրեն շատ-շատ էի սիրում եւ կներես, գիտես, իմ ես մի բան կասեմ, ներողություն բացատրում եմ քեզ, իմ ոչ պրոֆեսիոնալ բացարձակապես կապ չունեմ վոկալի երգի, ասեմ ոչ պրոֆեսիոնալ կանջի համար, ձեր ձայնային տեմբրերը նման են,
Գուցե սխալ բան եմ ասում, դա շատ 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 եմ լսել, ճիշտ եք ասում, երբեմն ես էլ եմ նմանացնում, ու շատ շատ ուրախ եմ, որ այդպես է։ Ինպես որ կներեք, մտածեցի, բայց չէի կարող չասել, իսկապես շատ նման է իմ ապաջին կորեկցիոն ու շարունակիր։ Շատ շատ եմ լսել, շատ են ասում ինձ, որ այդպես է։ Ինքը իմ սիրելի երգչուհին էր, ամենասիրելի, և ինձ համար ամեն մի դասի շատ փոքր եմ եղել, 5 տարեկան, 5, 6, 7, 8 տարեկան եմ, 3-4 տարի եմ եղել Երգի պետական թատրոնի ստուդիայում, որտեղ որ ինքը դասավանդել է ոճաբանություն, և ամեն դասը ինձ համար տոներ, որովհետև ես իրեն պետք է տեսնեի, երգեինք միասին, և ինձ ասում էր, որ երբ որ մեծանաս, միասին դուետ ենք երգելու։ Եվ իր համերգներից մեկի ժամանակ, երբ որը տեղի էր ունենում Երգի պետական թատրոնում, ես արդեն ավարտել էի ստուդիան, և 8 տարեկան է, եթե չեմ սխալվում, իր խառնաշփոթ երգը երգեցինք միասին դուետ, ես չեմ կարող նկարագրել իմ էմոցիաները, զգացողությունները, ես վերջապես երգեցի դուետ Վարդուհու հետ, և 9 տարեկան էի, երբ Երգի թատրոնը Արտուր Գրիգորյանի հեղինակած Սերունդներ մյուզիկլով մեկնեցինք Ամերիկայի Միացյալ Նահանգներ, և ես դե շատ փոքր էի, 9 տարեկան էի, բայց ծնողներս, քանի որ Վարդուհին ինձ հետ էր և միշտ կողքիս էր լինելու, այդ պատճառով ինձ թողեցին գնամ, օվկիանոս կտրեմ և այդքան հեռու գնամ, որովհետև ինքը իմ կողքն էր և ոչ մի վարկյան մենակ չէր թողնի հաստատ։ Գնացինք, այդտեղ արդեն երգեցինք նույն բեմում, չեմ կարող ուղղակի նկարագրել զգացողություններս, շատ ուրախ էի, երբ որ ամենափոքրը ես էի, և հանդես եկանք Ալեքս թատրոնում, 3 համերգ ունեցանք մյուզիկլով, Վարդուհին էր, Ինգա Անուշ Արշակյաններն էին, Արսեն Գրիգորյանը, Արսեն Սաֆարյանը, Էմմա Ասատրյանը, Մարտան, և այդ օրերը իհարկե շատ փոքր եմ եղել, բայց երբեք ուղղակի ես չեմ կարող մոռանալ, շատ հաճախ նկարներն եմ թերթում, ես ամեն պահը նկարում էի, և ինչի համար շատ ուրախ եմ այսօր, որովհետև այնպիսի կադրեր ունեմ ֆիքսած, որ մերթնտվերթ դնում եմ, թերթում եմ, հիշում եմ այդ ամեն ինչը, ու երբ որ Չարաբաստիկ դեպքը եղավ, ես գնացի Երգի պետական թատրոն Արտուր Գրիգորիչի մոտ, ու ինքն ինձ ասեց, որ դու պատկերացրու հիմա, որ քո Վարդուհի Ռուբենովնան մի հեռու տեղ է գնացել, և հնարավոր է, որ հետ չվերադառնա, և դաջվեց դա ուղեղումս, ու ես այդ օրվանից հենց այդպես էլ մտածում եմ։ Ծնա ջան, այնքան հաճելի է զրույցը, ու ես չեմ էլ նկատել, որ 40 րոպե արդեն եթերում ենք, այնուամենայնիվ ես հարգելով նաև քո ժամանակը ու հաշվի առնելով ամեն ինչ, ծավալություն, ժամանակ և այլն, մի վերջին հարցը քեզ կուղեմ, քանի որ գյուղական համայնքներում ենք աշխատում, մեզ համար շատ թանկ ու կարևոր են նոր գյուղերը, որոնք նա իրականում գոյություն ունի քո ԱՖ-ը և մեր գոյության ու գործունեության իմաստն է, ուզում եմ տենց նաև հասկանալ, օրինակ կան, չէ, մարդիկ ասում են, դե մենք գյուղ ունենք, որովհետև իրենց տատիկ պապիկը կամ ինչ-որ եղբայրը կամ հորեղբայրը կամ որապիրը ապրում են գյուղում, ու ամառային հարձակուրդներին դպրոցական տարիներին էր այդպես, գնում ենք գյուղ, օրինակ ես երբեք չեմ ունեցել այդ գյուղ կոչված, ես էլ չեմ ունեցել, դա յուզում հասկանալ, ես նախանձից մեռում էի, որովհետև սեպտեմբերի 1-ին, որ գալիս ենք, այն ձանձյալի շահույթն ու ամառային հարձակուրդները կամ հիմա լավ գյուղ չունեք, բայց կա Երևան տենց մարդ կամ գուցե գյուղ կամ քաղաք, որ քո սիրած վայրերից է, ու դու փախտում ես այնտեղ մեկ-մեկ մենակ մնալու կամ ուղակի հանգստանալու կտրվելու քաղաքի արտաքինից։ Ես խենթանում եմ ուղակի Արցախի համար,
ու շատ հաճախ եմ ընտեղ լինում, տարին երկու անգամ տոներին եւ այդ դա համերգների եւ ամեն առիթ բաց չեմ թողնում, ես էլ ընտանիքս էլ ընտեղ լինելու, որովհետեւ կարող եմ ամբողջ տարվա ընթացքում չհանգստանալ, ուղղակի ժամանակ չունենալ հանգստանալու, բայց մի շաբաթ կամ չգիտեմ 3 օր Արցախում լինելով չեմ կարող բացատրել ինչպես է հանգստանում եւ նյարդային համակարգս եւ ամեն ինչից էս մեր խիտ գրաֆիկից անցյալ խիտ գրաֆիկից կտրվելով բնությունը, օդը, ամեն ինչ եւ Դիլիջանն եմ շատ սիրում։ Հա, ես խենթանում Դիլիջանի համար։ Ես խենթանում Դիլիջանի համար։ Որտեղ կարանտինը նաեւ մեզ շատ ավելի շատ ստիպեց վերադառնալ բնություն։ Այո։ Ծնաճան, այլ հարց չեմ ուզում տամ, իսկ շատ կան հարցեր, բայց գիտես, էլի արեկներ կլինեն։ Ես ուզում եմ, որ ես կարանտինն ավարտի, միգուցե դու նոր մեր մարտամեջերից մեկում հայտնվես, եթե ժամանակդ ների։ Անպայման։ Այսպես որ դեր կլինի, ամեն ինչ պետք չի սպառել, չնայած տասնում էլի հարցեր դիտակեն, որ գործներին ենք ամբողջն է, որ հնարավոր չի արդեն չդիտակեն։ Ուղղակի ուզեմ, եթե ունես խոս քղես մեր ցեմերուսանոցներին եւ ոչ նա հատարակ մեր պատաններին, երիտասարդներին, երեխաներին, հատկապես նաեւ մեզ մոտ սմարթֆոն կան երեխաներ, որ վոկալով են հենց զբաղվում կամ երաժշտական գործիքների ծրագիրն են դրել կամ այսինքն երաժշտության արվեստի հետ կապ ունեն, հաստատ հաճելի կլինի քեզնից լսել խոս, ուղերձ, խորհուրդ, ինչպես դու կամենաս։ Ինչպես սկզբում նշեցի, երբեք դուք միշտ արեք ձեր հոգին ինչ թելադրում է։ Այն երաժշտությունը, որը որ դուք սիրում եք, զբաղվեք այն երաժշտությամբ։ Երբեք մի հանձնվեք։ Մարդ Արարածը կարող է անել ամեն ինչ, ինչ մտքին դնի կարող է անել։ Երբեք ձեզ մի սահմանափակեք ոչնչով։ Միշտ աշխատեք ինքնազարգացմամբ, ինքնակրթմամբ զբաղվեք, եւ ես էլ Դավիթ ջան, ձեզ եմ ուզում շնորհակալություն հայտնել, որ այսպիսի լավ կենտրոն կա, որտեղ երեխաները կրթվում են, ծանոթանում են արվեստի հետ, եւ ինչպես նշեցիք, տարբեր ճյուղեր են ուսումնասիրում։ Եւ ուսուցիչներից էլ խոսեցիք, եղել են, չէ՞, որ մեր ընկերները թեկուզ եւ մենք ասել ենք, «Ա, այս առարկան չեմ սիրում, որովհետեւ ուսուցիչը կոպիտ է կամ»։ Եվ ես համոզված եմ, որ դուք այդ ամեն ինչին շատ մեծ ուշադրություն եք դարձնում, եւ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի իմ շնորհակալությունն եմ ուզում ասել ձեզ։ Շնորհակալություն Սոնա ջան, շատ շնորհակալություն գնահատելու լավ խոսքերի համար։ Շնորհակալություն ես Ես չեմ հայտնում ման բարքա, թե չէ, եթե չկա հորինեմ գերհաճելի զրույցի համար։ Ես էլ եմ շատ շնորհակալություն, եւ ես հստայեմ, որ մեր հետեւողներն էլ այն, ես իսկին տեսնում եի գրում են, ուղղակի կներեք հետեւողներ ջան, ուղղակի հնար է, էլի այդքան շատ հարցերի անդրադառնալ, բայց դուք գրում եք, մենք կարդում ենք, այն ամենալի մենք գիտենք, որ դուք Սոնային շատ սիրում եք ու դա ակնհայտ է։ Ես շատ շնորհակալ եմ եւ բարևում եմ բոլորին։ Շատ շնորհակալություն, խաղաղ լավ երեկում ես բոլորիս։ Սոնա ջան, լավ եղեք։ Դեռ միգուցե էլի արդներ կլինեն եւ կանգնեն։ Անպայման, շնորհակալ եմ շատ։ Լավ մնացեք։ Դուք էլ Սոնա ջան, հաջողություն։ Սիրելիներ, ահա եւս մեկ ինստա լայվ ավարտվեց։ Դուք շարունակեք հետեւել մեր էջին, մեր գործունեությանը, նաեւ նոր ինստա լայվերին ինչու ոչ։ Մենք ձեզ սիրում ենք ու ուզում ենք, որ հետեւեք ու տեղյակ լինեք այն ամենից, ինչ մենք անում ենք, շատ սիրով։ Կհանդիպենք առայժմ։